Շնորհակալություն, այո, շնորհակալ եմ ոչ միայն հրավերել, նաև մեկնարկային խոսքի համար, բավականին թեմաներ շոշափվեցին, դրա համար ինչ-որ բայց սկսեցի գրել, որ հերթով անդրադառնամ։ Անդրադառնալով անվտանգության երաշխավորի թեմային, հիմա անունը չեմ հիշի, մեր արևմտահայ հրապարակախոսներից մեկը լավ խոսք ուներ, ասում էր անգրագետ խմբագրի ամենամեծ ընկերը, ամենամեծ հույսը իրենից ավելի անգրագետ ընթերցողն է։ Հիմա այս Հայաստանի դեֆակտո իշխանությունների հույսը, որ իրենք առաջին հայացքից գրագետ բառերով կասեն գեր անգրագետ միտք, բայց քանի որ ընդհանուր հասարակության մեջ գրագիտության մակարդակը միջին առանձնապես չի փայլում, կսղացնեն կգնա։ Այդպես փորձում են սղացնել, որ պատերազմ պարտությունը ինքնիշխանության ճանապարհ է, գիտեք այդ բոլոր զառանցանքները, եւ հիմա էլ նաեւ որ անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է։ Անդրադառնանք բառին, երաշխավոր ինչ է։ Օրինակ ինչի ենք մենք միշտ ասում, որ մեր անվտանգության երաշխավորը բանակն է։ Հիմա որին իրանք դեմ են ու բաց են այդ ասում, բացաչքյարը ասում են չէ, եթե բանակն անվտանգության երաշխավորը, այդ չեղավ անվտանգություն։ Հիմա եթե մենք չհասկանանք այս երաշխավոր բառի իմաստը ինչա, կստացվի ուղղակի ճաշակի հարց է, մեկը կապույտ շորասիրում, մեկը կարմիր։ Ասենք նախկին իշխանությունը օրինակ ասում էին բանակն է, խեղճ ժողովրդին տանում էին բանակ, սրանք ուրիշ ճաշակ ունեն, ասում են չէ, բանակը չի Ադրբեջանն է։ Դե ժողովուրդն թող ընտրի։ Բայց չէ, դա ճաշակի հարց չի։ Երաշխավորը այն է, որի վրա դու ունես առավելագույն մեծ ազդեցություն, որը ավելի պարզ ժողովրդական ասած մեծ չափով կամ ամբողջությամբ քո կոնտրոլի տակ է։ Այսինքն օրինակ երբ որ ասում են բանակը երկրի անվտանգության երաշխավորն է, դա նշանակում է որ այդ բանակը ենթարկվում է այդ երկրին։ Կամ երբ որ ասում են մեր դաշնակիցն է օրինակ մեր անվտանգության երաշխավորը, դա բարձր չի կարող մի պետություն 100%-ով մյուսին ենթարկվի, բայց դա նշանակում է որ էլի դու ինչ որ կոնտրոլ ունես այդ դաշնակցի վրա, փոքր լինելով Իրանից կամ մեծ լինելով, բայց հալբատ մի բան էլ դու ես իրան տալի կամ չգիտեմ, ընդ բնակչություն ունես կամ ինքը քո մոտ բնակչություն ունի, այսինքն ինչ որ ամեն դեպքում էլի մի ազդեցության լծակ կա, որտեղ եթե դու ինչ որ բանի վրա ազդեցության լծակ չունես, դա երաշխավոր չի։ Ոնց է բանկում գնում ես պարտք ես վերցնում, ասում են բան, երաշխիք է, հա, մեզ պետք, ասենք ունեցածը տունը կամ ավտոն դնում ես երաշխիք, որովհետև այդ տունը այդ ավտոն քոնն է։ Դու դրա վրա ազդեցություն ունես, երբ որ դու չկայանաս պարտքը փակվես, կգան քո տունը քեզից կվերցնեն, բայց դու ուրիշի տունը չես կարա դնես, որտեղ հետո չես կարա այդ ուրիշին համոզես, ասես արի քո տնով փակվի իմ պարտքը։ Հիմա երբ որ իրանք ասում են Ադրբեջանն է մեր անվտանգության երաշխավորը, ստե խաբեբայություն է։ Իրանք ուզում են այդ ներկայացնեն, որ դե մենք չենք կրակի, իրանք էլ մեզ չեն կրակի, այդ տեսեք ստացվեց մենք իրար անվտանգության երաշխավոր ենք, պրիմիտիվ մակարդակի հասցնել, չէ։ Էլ եմ ասում, երաշխավորը նա է, ում վրա դու ունես ազդեցություն, ինչ որ մի չափի, ինչքան մեծ, այնքան լավ։ Հիմա այս առումով եկեք նայենք, Հայաստանը ունի Ադրբեջանի վրա որևէ ազդեցություն չունի, իսկ Ադրբեջանը ունի Հայաստանի վրա ազդեցություն, ունի ու գնալով դա մեծացնում է, չգիտեմ, անորակ նավթամթերք տալով, որ երկաթուղի sense մեկու մեջ բացել փագելով կամ խոստանալով որ բացելու է փագի, Ադրբեջանը ունի։ Ստացվեց ինչ, որ Ադրբեջանը կարա Հայաստանի վրա ազդի, որ դու իմ վրա մի հարձակվի, բայց Հայաստանը չի կարա ազդի։ Դե դա դարավ արդեն միակողմանի կապիտուլյացիա։ Դա այն էր, ինչ որ մենք ձեր տաղավարում էլ, ձեր տաղավարից դուրս էլ մասնավոր զրույցներում լիքը ասել ենք, որ այս իշխանությունները ուղղակի երկիրը հանձնում են թշնամու ողորմածությանը։ Հիմա իրանք դա ընդունում են, խոստովանում են, ուղղակի ողորմածության բառի փոխարեն դնում են երաշխավոր։ Էլ եմ կրկնում, որ ժողովրդին չփորձեն մոլորեցնել, որտեղ առաջի հայացքից ինքը հատկապես պատերազմներից հյուծված, պարտված ժողովրդին sense լավ բան է, էլի նարկոտիկի պես բան է, sense բթացնող մի տեսակ օպիումի հաշիշի պես։ Ասում են Ժորժ ջան, առաջ ասում էին բանակ, դե տեսանք, ինչ եկավ գլխներից այդքան որ ասում էին բանակն անվտանգության երաշխավոր, հիմա ուրիշ բան ենք ասում։ Մեր անվտանգության երաշխավորը բանն է, մեր լեգիտիմությունն է, այդել են ասում, միջազգային իրավունքն է։ Իդեպ ընդամենը 2 օր առաջ աշխարհի թիվ 1 գերտերությունը, որ եթե աշխարհում կա միջազգային իրավունք, ուրեմն թիվ 1 գերտերությունը պետք է դրա պաշտպանը լինի, չէ՞, ողջամտորեն։ Սպառնում էր մի ամբողջ քաղաքակրթություն վերացնել միջուկային հարվածով։ Այսօր էլ ՆԱՏՕ-ի ղեկավարն ասել է, որ Թրամփի գալուց հետո աշխարհը ավելի խաղաղ, անվտանգ է դարձել։ Հա, իհարկե, անպայման։
Այս պայմաններում իրանք մեր անվտանգությունը փորձում են, մեր անվտանգության երաշխավոր փորձում են դարձնել բաներ, որոնք ուղղակի ոնց վրա ազդեցություն Հայաստանը չունի։ Միջազգային քանդվող իրավակարգի վրա Հայաստանը ազդեցություն չունի, չի կարա ասի Ժորժ ջան, եկեք հետ վերակառուցենք էլի այդ իրավակարգը, հետ վերակառուցողեք Հայաստանը հետ վերակառուցեք։ Եվ նույնիսկ Ադրբեջանի վրա չունի։ Ես մի անեկդոտ պատմեմ, ինքը անեկդոտ չի, ինքը իրականություն է, բայց լավ անեկդոտ, այսինքն կյանքից կտրված մի պատառիկ, որ իմ ասածը լավ ցույց է տալի։ Օրինակ եղել է դեպք, երբ որ Հայաստանը եղել է Ադրբեջանի երաշխավորը 93 թվականի աշնանային բանակցություններում մի դրվագ ա եղել ռուս բանակցող Կազիմիրովը, երբ որ հայերի հետ խոսալուց ա եղել, կոնկրետ Դավիթ Շահնազարյանի, ասելա բանա, ասելա դե ախր ինչքան կարելի է այս հրադադարները, ասում եք ոչ դուք եք պահում, ոչ նրանք են պահում, Շահնազարյանն էլ ասելա դե չգիտեք օգոստոսից ինչ Էյդարը եկել է, օգոստոսից 100 հրադադար ենք ստորագրել, մեկը 10 ժամ ա պահել, մեկը 3 օր ա պահել, չի պահում, ինչ անենք։ Կազիմիրովն է վրդոված ասելա չեք կարող ազդեցություն բանեցնեք Ադրբեջանի վրա, որ պահի հրադադարը։ Ասելա եթե նկատի ունեք օրինակ մտնենք Զանգելանի շրջանը վերցնենք, կարանք տենց ազդեցություն բանեցնենք։ Ինքը դա եմ ասում, ինքը իրական եղած դեպք է, բայց անեկդոտային է այն իմաստով, որ դե հա, օրինակ եթե դու կարաս դիմացինին ասես քո վերահսկողության տակ գտնվող տարածքը կմտնեմ կվերցնեմ խելոք մնա, դա օրինակ ազդեցություն բանեցնել է։ Բայց այսօրվա Հայաստանը Ադրբեջանի վրա ոչ մի ազդեցության լծակ չունի, որ Չհամարձակվեց անգամ այդքան այն ժամանակ 2-300 հոգի գերի ունեինք այնտեղից, ինչ որ մարդկանց գերեվարել էին 2-3 հոգի, էս ողորմելի բոմժը, հիշում եք, որ այնտեղ ձայնագրություն եք, ասում չէ, արագ հետ վերադարձրեք։ Կարող է, չէ, գոնե պահել ինչ որ գերիները եւ փոխանակում ինչ որ մի բան անել, այդ խիզախումն ու համարձակությունը, խիզախում չի, այդ ռիսկը չունի, ցանկությունն էլ չունի, այս մարդը գերի է իրանց չգիտեմ ինչն է, ինչի մասին է խոսքը։ Որ մնաց, որ գործողություններ լինեն, սա էլ ինչ որ պատասխան տա կամ այս օրինակից ելնելով այդ բան, ինչ որ մի բան բանեցնի, որ կարողանա կանգնեցնի։ Դրա համար նաև այդ դիրքերը տվել է, տարածքները հանձնել է, ամեն ինչ տվել է, ինչ պիտի նաև այդ զենքերի հարցին անդրադառնալով եւս մեկ անգամ ֆիքսենք, որ այդ զենքերը որ գնվում են ու վստահաբար մի մասի ընտրողների մի մասի ձայները փորձելու են այդպես խափեությամբ տանել, բայց չթողնենք որ այդ մարդկանց խափեն։ Նայեք, եթե զենքեր են գնում, մի հատ էլ հեսա պետք է ինչ-որ բաներ ցուցադրեն, մարդկանց տանում ապօրինի այդ մարդիկ, որոնք գաղտնիության դոստուպ չունեն, տանում ցույց են տալիս, ամենադեպս հայտարարում են։ Հիմա այստեղից հարց է ցակում, շատ լեգիտիմ։ Բա ելքեն ասում, որ կլինի պատերազմ ու սոսկալի աղետաբեր։ Ինչի։ Լավ, ասենք իրանք չեն վերընտրվել, զենքերը հետները տուն են տանելու։ Եթե նորմալ բա, եթե դու կրկնապատկել ես, չէ, դու եթե դու ասում ես մեր սահմանները անվտանգ են, դու արտաքին պարտքը բոլորիս վրա բերել ես ահռելի գումար ես դրել, թալանչի, մեծացրել ես արտաքին պարտքը, չէ, մեծ ահռելի գումարներ ես բերել, խախտում ասում ես զենք։ Այդ դեպքում ճիշտ է, ինչի համար ենք պարտվում։ Երկրորդ ամենակարևորը, լավ, այդ զենքը ինչի համար է։ Եթե մեր անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է, զենքը նվիրենք Իրան։ Մենք փողը տանք, ասենք Հնդկաստանից է, որտեղից է, Ֆրանսիայից է, ինչ-որ լավ ավտոներ են առնում Ֆրանսիայից։ Առնենք տանք Ադրբեջանին։ Ասենք Ադրբեջանն է մեր անվտանգության երաշխավորը, Իրան զենք ենք տալիս։ Դե լուրջ հարց է առաջանում, ինչի համար է այդ զենքը։ Ես հիմնավոր բացատրություն ունեմ, ու այստեղ պետք է նաև այդ զենքի գնման աշխարհագրությանը նայել, ոնց որ իրանք կամած նավթամթերքը բանը փորձում են այլ տեղերից բերել, մարդկանց մեկու մեջ ասում են դե օրինակ հիշում եք Ղարաբաղում 22 թվականի մարտին ասում էին Ադրբեջանից։ Չէ, այդ արդեն վերջն էր 23-ներ աղդամը ասում էին բա իհարկե բա պետքա նաև սովորել առանց գազ առանց լույս ապրել։ Մեկու մեջ այդ բաներն են ասում, ամերիկացիք ասում են թե Հայաստանը ինքնիշխանության համար բնակչությունը պատրաստվի ցույց ձմեռների։ Իմաստը կամ էս ատոմակայանի թեման։ Իմաստը ուղղակի Ռուսաստանի հետ մնացած կապերը քանդելն է ամբողջությամբ Հայաստանը կցել այս թուրքական օվկիանոսին։ Նույն ձևել է զենքերի դեպքում։ Այդ զենքերը, այո, այդքան տեղը իրանք կարելի ասել ազնիվ են, բառացի չեն ասում, բայց ցույց են տալիս, որ դա Ադրբեջանի վրա կրակելու համար չի նախատեսված, դա ուղղակի նախատեսված է Ռուսաստանի հանդեպ այլընտրանքի պատրանք ստեղծելուն ժողովրդի մեջ, որ երբ որ գա արդեն այդ վերջակետային պահը վերջնական Ռուսաստանի հետ հարաբերությունները խզելու, բնակչության 10%, 20%, որ կային ասի ախպեր լավ հասկացանք,
մեր աչքի լուսնը չեմ, բայց զենք որտեղից ենք բերլոս, խնդրեմ։ Հնդկաստանից, Ֆրանսիայից լավ բաներ են գալի։ Սա մենակ դրա համար, այսինքն սա այս զենքի ճակերտավոր գնումները կոչված է սպասարկելու իրան ոչ թե ռազմական անվտանգության օրակարգը, որը չկա, այլ արտաքին քաղաքական օրակարգը, մասնավորապես Հայաստանը թուրքական այս օվկիանոսի Այսինքն երկու բան է, մեկը աչքակապություն, որ ժողովրդին ասեն, Իմիջայլոց ինքը դրանից առաջ էլ չէ բան արեց, Ալիևին Թուրքիային բան ասում է, այս բան ուրիշ բան չմտածեք, հա, այս ուղղակի էս ցուցադրական բան, հանկարծ ձեր մտքով ուրիշ բան չանցնի։ Ուրեմն այնտեղ քանի, պարոն Հովհաննիսյան, քանի զորավարժություն են անցկացրել Ադրբեջան ու Թուրքիա։ Խնդրեմ, 17 զորավարժություն են անցկացրել եւ որևէ մեկից երեքն էլ Թուրքիայի հետ որևէ մեկից թույլտվություն չեն հարցնում, իրանք ազատ անցկացնում են։ Այս մարդը ասում է թող, ոչ մի զորավարժություն չի անցկացրել, ասում է չնեղանաս, էլի, չնեղանաս, պապա, Ալիև չնեղանաս։ Այդ ինքս ասես, պապա, պրոստը ցույց եմ տալի, որ այն բթացնեմ, այն հայ ժողովրդի մի հատվածը կարող է, աչքերը բացում է, փորձում է արտանալ։ Արդեն հասկանում է, որ Գալենյան մորթ են ավիրեն էս Հայաստանը չի լինելու, մի հատ բթացնեմ, էլի հերթական անգամ մի հատ թույլ կտաս, չէ, դες բանան, ասում է, լավ, գնա մի հատ տենց բան արա, տենց անցի դողնի։ Ձեր եթերում չեմ բանանի, այդքան եթերաժամանակ բանանեմ, բայց այն կադրեր էին հրապարակել, տենց սուպեր պուպեր մի հատ բունկեր էր, ասում են, չգիտեմ, Պարսկաստանի բունկերները խալաթ են արել դրա դեմը Զինուժը որ հրապարակել էր, բայց ինչն էր դա, մեջի գեներատորը թուրքական էր, մեծ հոսանքի գեներատոր էր դրա, թուրքական արտադրության վրա էլ անունը գրած էր թուրքական կամպանիա։ Հա, այն որ տենց իբր թե պատմաբաններ բանը գնացի եկել են, հետո հիացած խոսում են։ Հա, ողորմելի բոմժերը։ Այ իսկական Նիկոլ։ Դրանից աղդամում շրջապատես գտել քո համար։ Այդ դիրքերից այնքան կարող թուրքերը մտնում կորում էին մեջ, Մարտունիում։ Անցնենք բանին, այս ամերիկացիքի հայտարարություն, ամերիկյան այդ կրոնական կազմակերպության այս կրոնական հարցերով զբաղվող կազմակերպության զեկույցը դուք մեկնաբանեցիք, ես ավել բան չեմ ասի, բայց այս թեման օգտագործելով ուշադրություն կդարձնեմ մի հատ ուրիշ դեպքի վրա եւ դրանից արդեն կընթարցակվեմ դեպի տեսություն։ Տեսեք, ամերիկյան այդ կազմակերպությունը խոսում է գերիների Բաքվում պատանդ են իրական այդ մարդիկ Բաքվում պահող պատանների մասին։ Երեգել կարծեմ Ռուսաստանի ԱԳՆ-ի խոսնակը Զախարովան իրան հարց տվեցին, ասեցին Ադրբեջանը էլի վրթովված է, որ Լեռնային Ղարաբաղ բառակապակցությունն է կիրառվել այդ Պուտինի ու սրա բանակցություններում, բա հիմա դուք դա ոնց կմեկնաբանեք, դժգոհ են։ Զախարովան չետակիր բան ասեց ցենց իմաստը, հա, վերաշարադրեմ, ասեց թող շատ իրար չխառնվեն, թող հանգստանան, բալավա, որ իրանք մինչև այսօր Ռուսաստանի տարածք հանդիսացող երկրամասերը Ուկրաինա են ճանաչում, թե Ադրբեջանին էր ասում։ Եվ երկրորդ, вообще թող չմոռանան, որ Ռուսաստանի նախագահը մեծ դերակատարում է ունեցել բանի գործում։ Այդ հակամարտության լուծման մի խոսքով։ Սա առանձին վերցած բնականաբար դժվար է ինչ-որ ասել պրոհայկական հայտարարություններ, պրոստը հայտարարություններ, բայց տեսեք ինչ է ինքը ասում։ Նախ Ադրբեջանին այս հաթաթան ինքը տալիս է մի կոնտեքստում, երբ որ Հայաստանը փաստացի Ադրբեջանի կողմից է, Հայաստանի իշխանությունները, այսինքն մենակով է տալիս։ Բայց էլի ինչ-որ կարճելու տեղեր կան, հիմա եկեք մոդելավորենք, պատկերացնենք, որ Հայաստանում լինեին ազգային իշխանություններ, հեսա խեմ ասեմ, ոչ թե որ երազանքների գիրք անգնանք, այլ որ մեր բնակչությանը փորձենք հանել պարտադրված այդ դատապարտվածության, անզորության զգացումից, որտեղ այս իշխանությունների քարոզչական ամենահիմնական այն որ ասում են եթե մի բառով բնութագրենք ինչ կասեք նվաստենք անհնար է մեզ ոչնչացրել են եւ ոչնչացնելու են մեր միակ փրկությունը Ալիևի կոշիկները լիզելն է այս Նիկոլենց քարոզն է եթե շանս չկա ստացվում է խեք ուզում Ժորժ ջան մեզ հանեք հո դուք չուզող չեք իշխանություն ենք էլ ինչ վատ է մի երկու հատ դպրոց ենք սարքում ասֆալտ բան վատ է չուզողություն մի արեք ես մեքենա եմ վարում խայտարակություն է ու ես ուզում եմ այս բոմժերին ասել թե ով է դրա պատասխանը տալու այսքան միլիոններ դուք դրել եք ասֆալտին մի հատ տարբեր ուղղություններով գնացեք կամ Երևանում այդ տականքներ դուք այդքան կարմիր գծերը թանկացրեցիք տրանսպորտը թանկացրեցիք մարդկանց աչքը մտցնում եք թե տեսեք հարկերը ակտերը տուգանքները չգիտեմ ինչ այս ի՞նչ է կատարվում Երևանում Այս ինչ է կատարվում Երևանում, բայց այդ ամեն ինչը դուք ինչի համար եք 40 անգամ այդ տականք թալանչի
Գլխավոր թալանչի, եթե դու ոչ մեկի Նիկոլ, եթե դու ոչ մեկի չես պատժում, քանի հազար անգամ կարելի է նույն փոսերը լցնել։ Էդում գրպանից ես թալանում, էդում ես խափում, ինչքան կարելի է այդ ասֆալտը կերցնել այս ժողովրդին ու այս խայտարակությունը համատարած։ Մի հատ անձրև է գալիս մեր այդ փողոցի վրա, ես փողոցով անգամ եթերում եմ ասել, երևի 15 անգամ այդ փոսերը իրանք լցրել են։ Լավ այդ գումար ինչքան կարելի է թալանել, ու որևէ պատասխանատու չկա դրա համար, բայց իրանք հարկերը, ակտերը, կարմիր գծերը թանկացրել դարձրել են, չգիտեմ, Ֆրանսիայի Լոնդոնի ինչ որ գներ են դարձրել այստեղ։ Հիմա Զախարովային վերադառնալով, տեսեք, փոքր պետության հունարը, եթե իհարկե ինքը, այսինքն դավաճաններ չեն էլ ինչ որ իշխանության, փոքր պետության հունարը այդ հասկանալ որտեղ հատման կետ ունի մեծ պետության շահերի հետ ու առաջ տանել։ Հիմա ես հիշացնեմ ոչ թե հայ-ռուսական հին վախտերը, այլ 20 թվից հետո գանք, որտեղ այս անզորության քարոզը սկսվում է 20 թվից։ Օրինակ 20 թվից հետո եղել է Ռուսաստանի նախագահի հայտարարություն, որ դե հա Ղարաբաղը իդեպ ինքը չի ասել մենք այդտենց մանիպուլյացիան գնաց, ինքը չի ասել մենք ճանաչում ենք Ադրբեջանի մաս, ասել է ըստ միջազգային իրավունքի ընդունված է համարել Ադրբեջանի մաս, բայց ասել է մենք հասկանում ենք, որ Սումգայիթից հետո Ղարաբաղի հայերը ունեն ինքնապաշտպանության իրավունք։ Կարելի է անverջ հիստերիկանալ, իսկ կարելի է սթափ մտածել, որ եթե մարդը ասում է ինքնորոշման իրավունք, որով հենց այդ պայն ինքը հիմնավորում է այլ տարածքներ իր պետությանը կպցնելուն, չէ՞ որ առաջ Ուկրաինային էին այդ տարածքները, ինչով է հիմնավորում, նույն ինքնորոշումով, ինքնապաշտպանությամբ։ Ինքը ինչ ասում է այդ արևելա ուկրաինական բաներում ռուսական բնակչությանը կոտորում էին, մորթում էին, հոսանքավերեքները անջատում էին, իրավունքից զրկում էին, դե բա այդ մարդիկ պետք է ինքնորոշվեն, թե չէ։ Հիմա ինքը 20 թվից հետո, կարծեմ դեկտեմբերին մի հատ հարցազրույց տվեց հայկական թեմայով, ասեց, հա, միջազգային իրավունքով ընդունված ամայել Ադրբեջան, բայց դե մենք հիշում ենք շատ լավ Սումգայիթից հետո ունեին Ղարաբաղի հայերը ինքնապաշտպանության իրավունք։ Դա նշանակում է, որ դաժե այդ ժամանակ, եթե լիներ ազգային իշխանություն, հնարավոր էր փոխել պատմության ընթացքը։ Արդեն 23 թիվ Մայրամուտը Ղարաբաղի ժամանակավոր, երբ որ երկու բանակցային, 22-ից նույնիսկ 22-23 երկու բանակցային առաջարկ կար, իդեպ ԿՊԱ-ականները այդ մի քանիսը բաց իրենց հարցազրույցներում ասել են, որ կա ամերիկյան տարբերակը, որը ասում է, որ Հայաստան-Ադրբեջան հարցը ու Ղարաբաղ-Ադրբեջան պետք է առանձին դիտարկվի, դե առանձին դիտարկում ես ընդդետակը ինչ է մնում դառնա Ղարաբաղը Ադրբեջանի մաս։ Եվ ռուսական տարբերակը, որ իրանք ժողովրդին փորձում էին պատերազմը վախեցնելով, ասել գիտեք ինչ վատնա ռուսականը այնտեղ ասма կարգավիճակի հարցը թողնենք սերունդներին, բան դե վսկապ են ուզում դնեն մեր վրա։ Բայց այդ ժամանակ նույնիսկ ռուսական տարբերակը, որ կարգավիճակի հարցը թողնել սերունդներին, քանի որ sense խառը վիճակ է, դա էլի մեր շահերին համահունչ էր։ Իրանցին էլ էր համահունչ, որ իրանք ներկայություն ունենան, տեղ ունենան, մերին էլ էր համահունչ, որտեղ այդ անդեր կարգավիճակը մեզ էր պետք, մեզ էր ձեռնտո։ Ալիևը խեր 20 թվին բան հիստերիկի պես ծիծաղալով ասում, հա ինչ եղավ կարգավիճակը, ջաննամի գյորը գնաց կարգավիճակը։ Մինչև 23 թիվ հələ այդ հարցը կար, 22 իրականում, մինչև Պրահայում ճանաչեց Ադրբեջանի մաս պաշտոնապես։ Եվ նույնն էլ հիմա, տեսեք, հիմա արդեն բանից անցած, Ղարաբաղում թակ մի հայ չի մնացել նույնիսկ բարձբոնի իմաստով, վերջի 4000 տարվա մեջ տենց բան չէր եղել։ Բայց էլի օրինակ ռուս-ադրբեջանական կոնտեքստում ադրբեջանցիք ելնում ասում են խեք մեր տարածքի մասին անուն տալի, որ տենց անուն չկա, Լեռնային Ղարաբաղը ինչ անուն եք տալի, իրանց ԱԳՆ-ի պաշտոնն ասում է՝ «Յա դե կներեք էլի»։ Բա պատկերացրեք, եթե Հայաստան ազգային իշխանություն լինի, որը սկսի այդ թեմայով Ռուսաստանի հետ զայնակցել։ Ոչ միայն այդ կհանեն պրոստը այդ փաստաթղթերը ազգային իշխանություն լինի, տեսեք ինչ է կատարել, այդ փաստաթղթերը կհանեն կկողեն Ալիևի աշը, կասեն ընկեր ջան, դու եթե պետք է այսօր sense հիստերիկա նայիր, վախտի սա չստորագրեիր, սա ի՞նչ է։ Ասենք ստեղ գրածա ինքնորոշման օրինակ իրավունք ձեռս առնեմ հիշացնենք անցյալը